պատշաճ վճարեն կամ իրենց հարկային հաշվետվությունները ճշգրտեն։ Հիմա գամ կոնկրետ այդ շանտաժ եւ տեռոր արտահայտություններին, որովհետեւ եթե հիմա ես այս օրինակ այս հասկացությունների մեջ փորձեմ ձեր հետ խորանալ, կարծում եմ խորությամբ չկա դրա ընկալումը, թե ինչ է դա իրենց ներկայացնում։ Մենք դրանով չենք զբաղված եւ անկեղծ ասած դրա ժամանակն էլ չունենք ու չենք էլ ուզում ունենանք ու երբեք չենք էլ մտածում դրա մասին, որովհետեւ եթե մենք խոսում ենք հարկ վճարողին վերաբերմունքի փոփոխության մասին, եւ ես ասում եմ, որ ես հարկ վճարողներին վերաբերվում եմ որպես ընտանիքի անդամ, հետեւաբար նման բառերը չեն կարող երբեք տեղի ունենալ։ Եւ ես կառաջարկեմ դուք էլ այդ բառերը չօգտագործեք, չնայած ոնց որ նման բնավորություն ունեք, որ նման բառը շատ եք օգտագործում։ Հիմա գամ, տեսեք, դե հիմա լսեք, ես մեկնաբանում եմ, էլի, տեսեք, հիմա գանք կոնկրետ նման դեպքերին։